Հայաստանի 1000 խոշոր հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների տվյալներով 5-րդ հորիզոնականը զբաղեցնում է հանքարդյունաբերությամբ զբաղվող Geopro Mining Gold սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 16 միլիարդ 415 միլիոն 197000 դրամ հարկեր եւ տուրքեր։ Մասնավորապես 16 միլիարդ 19 միլիոն 694000 դրամ վճարել են հարկերի գծով, 396 միլիոն 128000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատես հարկերի մասով ընկերությունը 4 միլիարդ 211 միլիոն 450 000 դրամ շահութարկի գծով է վճարել, 1 միլիարդ 916 միլիոն 442 000 դրամ եկամտահարկի գծով, 409 միլիոն 126 000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 14 միլիոն 602 000 դրամ ակցիզային հարկի գծով եւ 9 միլիարդ 863 միլիոն 577 000 դրամ այլ հարկեր եւ վճարներ են մուտքարել պետական բյուջեը։